Տաղավարում զրուցելու եմ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեկլարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բեկլարյան։ Բարև ձեզ։ Դիտում ենք գերիների մասին պատմող ռեպորտաժը, երևի հենց այս կետից էլ սկսենք։ Պատերազմից հետո, 2020 թվականի պատերազմից հետո, անցել է 3 տարի, բայց դեռևս Բաքվում ունենք գերիներ, որոնք եւ այդ պատերազմի ժամանակ են ընկել գերի եւ վերջին շրջանի ռազմական գործողությունների ժամանակ։ Ինչ քայլեր պիտի ձեռնարկվեր, որոնք չձեռնարկվեցին նրանց վերադարձնելու համար։ Շատ դժվար է գնահատականներ տալ, իհարկե քայլերը հիմնականում պետք է քաղաքական դիվանագիտական ճակատում լինեին, իրավական գործիքակազմերի մի մասը օգտագործվել են, չեմ կարող ասել, թե որքանի փորձ է արվել ոչ հրապարակային, առնվազն Հայաստանի Հանրապետության կողմից նկատի ունեմ, բայց կարծում եմ, այո, եղել են նաև իրավական գործիքակազմեր, որոնք բավարար չափով չեն կիրառվել։ Խնդիրը այն է, որ քաղաքական դիվանագիտական ճակատում արդյոք բաց թողնված հնարավորություններ կային, որոնք կարող էին արդյունք ապահովել, կարծում եմ այո, բայց դա երևի մենք չենք էլ իմանալու, թե ինչ քննարկումներ են եղել, ինչ բանակցություններ դրա դիմաց, ինչ գին պետք է վճարվեր, ինչ բաց թողումներ են արվել, հիմնականում հրապարակային պաշտոնական խոսքից ելնելով պետք է մեր եզրահանգումները անենք, որը չէի ասի բավարար տվյալ է, բավարար հիմք է ամբողջական եզրահանգման համար, բայց ինքնին ակնհայտ է, որ եթե մինչև 21 թվականի միգուցե երկրորդ կես կամ մինչև 21 թվականի ավարտ գերիների թեման Հայաստանի Հանրապետության քաղաքական դիվանագիտական օրակարգում էր հրապարակային առումով, դրանից հետո կարծես թե մոռացվել է։ Իհարկե այստեղ միգուցե ոման կարող եմ մեկնաբանել, որ պատճառը ավելի շատ այն է, որ առերևույթ ցույց տրվի, որ անտեսված է, բայց մոռանալով հանրային քաղաքական օրակարգում արդեն աստիճանաբար դա իր ազդեցությունն է թողնում նաև պետական մարմինների գործունեության վրա։ Այդ պատճառով ես կասեի, որ գլխավոր բաց թողումը սա է, որ հրապարակային դիվանագիտական օրակարգում սա երկար ժամանակ է չի երևում, այդ թվում բարձր նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության, այդ թվում մարտկոցնախարարների համատեղ հայտարարություններում վաղուց արտացոլված չէ գերիների վերադարձի հարցը։ Վերջին սեպտեմբերի ռազմական ագրեսիայից հետո, երբ հայաթափվեց Արցախը, հակարի կամուրջն անցնելիս գերին կան նաև քաղաքական գործիչներ, նշեցի թվարկեցի նրանց։ Եվ նաև Արցախում նկատի ունեմ ոչ միայն կամուրջը անցնելիս, այլ նաև տեղումել են ձերբակալվել։ Նրանց մասով ինչ գործողություններ պետք է ձեռնարկվեն առնվազն մարդու իրավունքների պաշտպանի մասշտաբով։ Իրականում պետք չէ առանձնացնել մարդու իրավունքների պաշտպանի մակարդակում ինչ պետք է անել, ընդհանրապես պետական մարմինները ինչ պետք է անեն։ Այստեղ նրբությունները, զգայունությունը բավականին բարձր է, եւ կարծում եմ շատ բան պետք է անել ոչ հրապարակային, անաղմուկ կերպով, հաշվի առնելով, որ հատկապես այս 8 ռազմաքաղաքական նախկին եւ ներկա ղեկավարները իրենք առաջնահերթորեն պատանդ են։ Իհարկե մնացածն էլ, այդ թվում 20 թվականի գերիները, որոշակի պատանդի ըստ էության կարգավիճակ ունեն, բայց հատկապես ռազմաքաղաքական ղեկավարները և պատանդ են, և քաղաքական բանտարկյալ են, և որոշ չափով կարելի ասել նույնիսկ ռազմագերիներ են։ Ամեն դեպքում առաջնահերթորեն պատանդ են, որովհետև Ադրբեջանը ցանկանում է իրենց միջոցով ազդել մեզ վրա, և Արցախի իշխանությունների, և Հայաստանի իշխանությունների, և հայ ժողովրդի վրա, հոգեբանական կերպով, առևտուր անելով, քաղաքական ճնշում գործադրելով, կոնկրետ գործողությունների մղել կամ անգործության մղել, և բազմաթիվ այլ նպատակներ, որոնք հետապնդում են։ Իմ պատկերացմամբ միջազգային բոլոր գործիքակազմերը դեռևս չեն կիրառվել, պետք է կիրառել, դա ոչ միայն ՄԱԿ-ի արդարադատության դատարանին դիմելն է միջանկյալ միջոց կիրառելու, որը արել է Հայաստանի Հանրապետությունը, ոչ միայն մի այդ դիմելն է, որի ուղղությամբ որքան հասկացեն, ինչ-որ քայլեր արվել են, բայց դեռևս ավարտուն չէ,
Այն նաև կան օրինակ խոշտանգումների կանխարգելման մեխանիզմներ միջազգային, ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մակարդակներում, որոնք իմ կարծիքով դեռևս չեն կիրառվել, միգուցե փորձ արվել է, չեմ կարող ասել, տեղյակ չեմ, բայց արդյունքը չենք տեսնում. Փաստահավաք առաքելություններ են այցելում տարածաշրջան, այդ թվում Բաքու, Հայաստանը պետք է պնդի, որ իրենք, այդ թվում ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարները կամ նրանց ներկայացուցիչները այցելեն մեր բոլոր գերիներին, ոչ միայն այս 8-ին, այլ ընդհանրապես բոլորին, հաշվի առնելով, որ իրենց կյանքը միշտ վտանգված է այնտեղ, այդ թվում նաև խոշտանգումների հստակ ռիսկ կա եւ այլն եւ այլն։ Եվ կարծում եմ նաև այլ իրավապաշտպանական մեխանիզմներ էլ Եվրոպայի խորհրդի ու ՄԱԿ-ի մասով նաև հատուկ ներկայացուցիչներ կան, խորհրդականներ կան տարբեր ուղղություններով, որոնց կարելի է ավելի ակտիվ ներգրավել, բայց խնդիրն այն է, որ միևնույն է իրավական գործիքակազմերով արդյունքի մենք չենք հասնելու։ Սա քաղաքական լուծում է պահանջում և հստակ քաղաքական ճնշում պետք է լինի։ Առաջին փուլը պետք է լինի նրանց իրավունքների առողջության պահպանման, պաշտպանության փուլը, որոնց մի մասը ես նշեցի, երկրորդ փուլը պետք է լինի կամ երկրորդ մակարդակի քայլերը ճնշում գործադրել, բարձրացնել Ադրբեջանի իշխանությունների գործողությունների գինը։ Դա պատժամիջոցների օրակարգն է, անհատական կամ պետական պատժամիջոցներ, դա քրեական հետապնդումներն են, այդ թվում միջազգային քրեական դատարանում, որի հնարավորությունները եղել են ու հատկապես հիմա Հռոմի ստատուտը վավերացնելուց հետո Հայաստանը ունի, եւ մի շարք այլ գործիքակազմեր, որոնք Հայաստանը իրավաքաղաքական մակարդակում կարող է կիրառել։ Պարոն Բեգլարյան, երբ հրապարակվեց Արցախի Հանրապետության լուծարման հրամանագրի ստորագրման այդ հայտարարությունը, շատերը սկսեցին վիճարկել այդ հրամանագրի իրավական կողմը, որ լեգիտիմ չէ, լեգիտիմությունը սկսեցին վիճարկել, որոնք են այդ հրամանագրի իրավական հիմքերը, որով կարելի է վիճարկել այդ փաստաթղթի հրամանագրի լեգիտիմությունը։ Նայեք, այս թեման իսկ չարժել շատ երկար քննարկենք, որովհետև նույն ինքը ստորագրողը, Արցախի Հանրապետության նախագահը շատ հստակ արձանագրել է, որ ոչ միայն լեգիտիմ չէ, այլ նաև լեգալ չէ։ Եվ ինքն էլ նշել է, որ այդ հրամանագիրը ստորագրվել է ուժի սպառնալիքի կիրառման ազդեցությամբ, և արդյունքում արդեն դա լեգալ չէ, չհաշված, որ նույն նախագահը արձանագրել է, որ այո, ես գիտակցում եմ, որ որևէ մեկը այդ թվում նախագահը չի կարող լուծարել Արցախի Հանրապետությունը, որը ստեղծել է ժողովուրդը։ Հետահաբար այս երկու հիմնական փաստարկները արդեն բավարար են, որ ավելի երկար մանրամասն քննարկելու իմաստ չկա, մնացածը ֆորմալիստական մոտեցումներ են, թե ինչպես դա կարելի է այս հրամանագիրը անվավեր ճանաչել կամ մի շարք այլ ընթացակարգեր, դրանք ավելի շատ ֆորմալիստական են, դրա քաղաքական կոնտեքստն է կարևոր, եւ այդ կոնտեքստում հասկանալ, թե պահը եւ ձևը ինչպես պետք է ընտրվի։ Պարոն Բեգլարյան, կուզեմ վերադառնանք 2020 թվական 44-օրյա պատերազմ։ Այդ օրերին մենք տեսնում էինք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատանքը, բայց միջազգային հանրությունը, միջազգային կազմակերպությունները սահմանափակվեցին միայն դատապարտող հայտարարություններով, մտահոգություններ հայտնելով։ Ինչու այդպես եղավ, ինչու միջազգային հանրությունը տեղի ունեցողին այդպես արձագանքեց։ Գլխավոր հարցը այն է, որ ընդհանրապես միջազգային հանրությունը միշտ էլ առաջնորդվել է աշխարհակաղակական շահերով միջազգային հարաբերություններում, և միջազգային հարաբերությունները իդեալիստական չեն, ինչպես գրված են փաստաթղթերում, միջազգային իրավական փաստաթղթերում, ցավոք սրտի դա է իրականությունը, և դա կար 20 թվականին, և դա կա հատկապես 22 թվականից ի վեր, նկատի ունեմ ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր, և արդեն իրավունքներ, ազատություններ նույնիսկ հայտարարությունների մակարդակում բավարար չափով չեն շեշտադրվում, և նաև դրա հետևանքներ
այս 23 թվականի ամբողջական ցեղասպանությունը սեպտեմբերի հատկապես, նաև նախընթաց շրջանի Արցախի 9 ամսյա շրջափակումը եւ այլն։ Ընդհանրապես իրավունքները հատկապես միջազգային հարաբերություններում կարելի է պաշտպանել ուժի միջոցով, ազդեցության լծակների, ռեսուրսների միջոցով։ Որքան երկիրը ազդեցիկ է, այնքան նա կարողանում է իր փաստարկները բերել եւ պաշտպանել։ Այլապես այդ փաստարկները որքան էլ գեղեցիկ լինեն, օդում կախված են մնում։ Շնորհակալ եմ, պարոն Բեկլարյան։ Ձեզ նույնպես։ Հիշեցնեմ, ես զրուցում էի Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Արտակ Բեկլարյանի հետ։